Շատերը կարծում են, թե յուրաքանչյուր trust միշտ նվազեցնում է հարկերը։ Իրականում revocable trust-ը, հարկային տեսանկյունից grantor trust-ը, չի նվազեցնում գույքը հարկը, estate tax-ը, բայց այն կարող է ապահովել ակտիվների բազային արժեքի աճը, step-up in basis, որի արդյունքում ժառանգները հետագայում կապիտալի աճի քիչ հարկ են վճարելու, այսինքն capital gains tax-ը նվազեցվում է։ Այսինքն ժառանգատուի մահվան դեպքում revocable trust-ի ակտիվները վերագնահատվում են ըստ ժառանգատուի մահվան օրվա դրությամբ շուկայական արժեքի։ Եթե տունը գնվել է $100,000, բայց ժառանգատուի մահվան օրվա դրությամբ շուկայական արժեքը կազմում է $300,000, ապա ժառանգորդները այդ տունը նոր բազային արժեքով են ժառանգում եւ հետագայում այդ տունը $310,000-ով ենթադրենք վաճառելու պարագայում նրանց հարկային պարտավորությունը առաջանում է միայն $10,000-ի նկատմամբ։ Իսկ irrevocable trust-ը չնայած փոփոխության չի ենթարկվում եւ step-up in basis բազային աճի ապահովում տեղի չի ունենում, բայց այն կարող է նպաստել ակտիվների պլանավորմանը, մեդիկալի շահառու լինելու իրավասությանը եւ հաճախ նաեւ estate tax planning-ի պարագայում գույքահարկը կարող է նվազել։ Բացի այդ, այս պարագայում մասնավորապես խոշոր ժառանգությունները over the federal exemption, այսինքն ֆեդերալ ազատման շեմը գերազանցելու պարագայում կարող են խուսափել ժառանգության հարկից։ Եվ քանի որ ակտիվները այլևս նվիրատուի ժառանգության մաս չեն կազմում եւ step-up in basis արտոնությունը չի կիրառվում, հետագայում այդ ասետները վաճառելիս կարող են վճարել կապիտալի ավելի բարձր հարկ։ Համեստ կարողության պարագայում բարենպաստ է revocable trust-ը։ Իսկ եթե մեկը ունի շատ մեծ կարողություն, ապա կարող է irrevocable trust-ի պարագայում խնայել միլիոնավոր դոլարներ estate tax-ի ժառանգության tax-ի վրա։ Եվ վերջում հիշեք, որ ես attorney չեմ, legal advice չեմ տալիս։ Ես legal document assistant եւ notary public եմ եւ կարող եմ օգտակար լինել ձեզ փաստաթղթերի ճիշտ կազմման հարցում։ Եթե գտնում եք այս տեղեկատվությունը ձեզ համար օգտակար է, խնդրում եմ կիսվել շրջապատով։